Հայաստանի 1002 բնակավայրերից 579 գյուղական բնակավայրեր ապահովված չեն կենտրոնացված ջրամատակարարման և ջրահեռացման ծառայություններով և ընդգրկված չեն ջրամատակարարման ընկերությունների սպասարկման տարածքում։ Թեև Հայաստանը համեմատաբար հարուստ է ջրային պաշարներով և համարվում է ջրային ռեսուրսներով չափավոր ապահովված երկիր, այնուամենայնիվ խմելու ջրամատակարարման հավասար հասանելիությունը դեռևս խնդիր է Հայաստանի հարյուրավոր գյուղական բնակավայրերի համար։ Դեռևս խորհրդայմիության ժամանակ ոռոքումը պլանավորված էր և կար գյուղատնտեսական կառավարում, այժմ չկա։ Բացի այդ, խնդիրը նաև անապահով սպառողների մեկուսացված և խոցելի խմբերի համար ջրամատակարարման և ջրահեռացման ծառայությունների հավասար հասանելիության ապահովման մեխանիզմների և սուբսիդավորման կարգը։ ՄԱԿ-ի ԱՀԿ-ի ջրի և առողջության մասին կազմակերպությունը ուսումնասիրել է Հայաստանի Հանրապետության 6 մարզում կենտրոնական ջրամատակարարման և ջրահեռացման ցանցին միացված 10 բնակավայրերում ջրի հասանելիության խնդիրը։ Դա կա այնպես քիչ է, լի քո յոլա տանանք էլի գյուղում։ Իսկ ռոռոկման։ Ռոռոկման էլ ասայք ու էլի այնպես սարք ենք էլ արվում ամեն տարի։ Ինչքան ժամանակավայր խնդիրը կա։ Շատ վախտնուց էլ ես եմ։ Լինում այս ըստ ամառը, ամառն է մի քիչ քչոթունանում ջուրը, այսինքն էս քիչ լինելը տենց է, նույն ջուրը գալիս է, ուղղակի ամառը շատ են օգտագործում, մինչև այդ խմելու ջրով ամառը ոռոգման նպատակներով էլ են օգտագործում ժողովուրդը դրա համար ակնչոթունանում։ Ուսումնասիրության ընթացքում պարզվել է, որ 10-ից 8 բնակավայրերի դեպքում բաշխիս ցանցը կամ բացակայում է կամ գտնվում է անմխիթար վիճակում։ Որոշ գյուղերում հորային և արտեզյան կոշտ ջրերը մարդիկ օգտագործում են խմելու նպատակով։ Այդ գյուղերում օրվա ընթացքում ջրամատակարարման տևողությունը շատ կարճ է, օրինակ Ակավաձոր գյուղում ջուրը հասանելի է օրվա մեջ 1.5-ից 2 ժամ։ Ջրային կոմիտեից ժամը լրատվականին հայտնեցին, որ այս տարվա գարնանը Կոռնիձոր համայնքում կսկսեն գործարկել ոռոգման և խմելու ջրի համակարգը։ Ազատ և Նորաբաք համայնքներում, թե երբ կկառուցվի խմելու և ոռոգման ջրի համակարգը, կոմիտեից պատասխան չստացանք։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։